Տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանն ամփոփում է անցած տարվա աշխատանքները, ներկայացնելով նաև վերջին ամիսների կատարվածը։ Նախորդ տարի մեկ ներկած և այս տարի շարունակվող ծրագրերի շարքում նախարարն առանձնացնում է մարզերում ճգնաժամային կառավարման կենտրոնների ստեղծման և 911 ծառայություն ստացող ահազանգերի տեղայնացման ծրագրի իրականացումը։ 2014 թվականի ձերբերումներից մեկը նաև նա էր, որ մենք նաև վերջերս ես ունեի այց Ռուսաստան, որի շրջանակներում ամսի 19-ից 21-ը մենք ստորագրեցինք իմ գործընկերոջ հետ համաձայնագիր, որ Հայաստանի Հանրապետությունում մենք ունենալու ենք հայ-ռուսական հումանիտար կենտրոն։ Նախարարի ամփոփիչ ասուլիսին ներկա են նաև բոլոր մարզպետները, նրանց մեջ է Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը։ Լրագրողները նախարարից են հետաքրքրվում, թե ինչ ընթացքում են Խաչատրյանի որդու մասնակցությամբ միջադեպի և մարզպետի դեմ ուղղված կրակոցների գործերը։ Խուլիգանություն է տեղի ունեցել, փաստի առիթով հարուցված է քրեական գործ, իրավապահ մարմինները զբաղվում են։ Ինչ վերաբերում է հանցագործության դեպքը, որ տեղի ունեցել մեր մարզպետի նկատմամբ, այս ուղղությամբ նույնպես գիտեք, որ քրեական գործ է հարուցված, և ես կարծում եմ, որ իրավապահ մարմինները ամեն ինչ կանեն, որ այդ դեպքը բացահայտեն։ Ասուլիսն ավարտված է, սակայն ոչ ոք չի հեռանում։ Առանց լրագրողների մարզպետների հանդիպումից հետո Սուրիկ Խաչատրյանը նորից ուշադրության կենտրոնում է։ Տեսեք, բոլորի չատ հարգում եմ, ուզում եմ այստեղ բայն պայմանավորեք։ Կարող եք բոլորով գալ Սյունիք, ես այդ մեքենան տրամադրեմ, որպեսզի տեղում ավելի հեշտ լինի ձեզ համար այդ բոլոր պարզաբանումները։ Սուրիկ Խաչատրյանն այդևս ոչ մի հարցի չի պատասխանում, միայն նշում է, որ անհետետություն է վարկածը, թե ինքը կապ ունի կրակոցների հետ։ Արմինե Ավետիսյան, Վահե Եղիազարյան, Աշոտ Սարգսյան, այսօր։